միշտ երազել եմ ռազմական կրթություն ստանամ, բայց իմ ավարտելու տարիներին դեռ չէին թույլատրում աղջիկների ընդունելություն ռազմական ինստիտուտ։ Հասմիկը խոստովանում է, ընտանիքը դեմ էր, որ երիտասարդ աղջիկն անցնի ծառայության զինված ուժերում, սակայն ինքն այլ ընտրություն անել պարզապես չէր կարող։ Միգուցե գալիս է նրանից, որ նա, չգիտեմ, մեծանում է, ծնվում է այն տարածաշրջանում, որտեղ միշտ հակամարտությունը, չգիտեմ, ստիպված է միշտ պաշտպանվել, պայքարել իր հողի համար, իր ազատ ապրելու համար։ Միգուցե դրանից է գալի, միգուցե գեներն են, փոքր հորեղբայրս զոհվել է Արցախյան ազատամարտում։ Կրվել են, այսինքն զինվորական չեն, բայց պայքարել են միշտ։ Երբ որ արդեն թույլատրում են ընդունելությունը աղջիկների ռազմական ինստիտուտ, ես գալիս եմ, որպեսզի դիմեմ երկրորդ արդեն մասնագիտություն սովորեմ, ինձ ասում են, մենք չենք կարող ընդունել, որովհետև մինչև 23 տարեկան են ընդունում։ Սակայն Հասմիկը հույսը չի կորցնում, շուտով արդեն որպես պայմանագրային զինծառայող է համալրում զինված ուժերի շարքերը։ Անկեղծանում է, սկզբում դժվարություններ կային, բայց ոչ թե իր համար, այլ զինակիցների, որոնց անհասկանալի էր, թե ինչն է ստիպել երիտասարդ գեղեցկուհուն անցնել ծառայության հատուկ նշանակության զորքերում։ Իմ մեջ տենց նստած էր այն միտքը, որ գինդ է տղամարդ, տարբերություն չկա, պետք է պատրաստ լինենք պատերազմին։ Սկզբից Թալիշի շրջան, Թալիշ գյուղ են գնացել, ընտեղից հետո խնդիր ենք ստացել դեպի Հատհերքի ուղությամբ, հետո խնդիր ենք ստացել դեպի Հարավ, Հադրութի շրջան, այդ իմ համար դաժան էր։ Սեպտեմբերի 27-ից Հասմիկն իր ստորաբաժանման հետ եղել է ամենաթեժ կետերում և գերազանց կատարել մի շարք կարևոր մարտական խնդիրներ։ Պատերազմի բովով անցած երիտասարդ աղջիկը վերհիշում է, ամենաթեժ պահին ամբողջ հոգով ու սրտով կողքին կրվող մարտական ընկերների համար էր մտահոգվում։ Ես մտածում էի իմ կողքի զինակից ընկերների կորուստունենը, իմ ընտանիքը այդ պահին իրանք էին։ Սակայն կորուստներից խուսափել չստացվեց, զոհվեցին շատ ընկերներ, իսկ նրանց գործը շարունակելը դարձավ իր և մյուս ողջ մնացածների առաքելությունը։ Պարտավորացնում է, որ իրափոխարեն էլ դու պայքարես, միայն ոչ քո։ Այսինքն այդ պահին արդեն կրկնապատկվում, եռապատկվում, տասնապատկվում է քո պայքարը։ Վաղ սեփական կյանքի համար զարմանալիորեն չկար, ասում է Հասմիկն ու ժպտում, միայն մտածմունքը, որ տղերքը չպակասեին։ Հոկտեմբերի 1-ին ես կորցրել եմ քեռուս փոքր տղային, ես չեմ սկացել, ես ասել եմ ժամանակ ունենամ սկալու, հիմա իրա գործնա շարունակել պետք, ու իմ կողքը կանգնած տղաներից ոչ մեկ չի տեսել իմ սուքը։ Հենց այդ աննահանջ պայքարի ժամանակ էլ հոկտեմբերի 12-ին Հադրութի շրջանի Սարինշեն գյուղում թշնամու հարվածից վիրավորվում է նաև Հասմիկը։ Ես երբ որ վիրավորումը ստացել եմ, այդ սկզբից զգացել եմ հարվածի ալիքը։ Այդ պահին ես իմ մտքում հասցրել եմ, մտածեմ, այսօր իմ օրն է, ոնց որ սպասի տեսնեմ ինչ ա լինում, այդ իմ մտածել եմ, հասցրել եմ մտածել։ Հասմիկն արդեն անգիտակից վիճակում տեղափոխվում է Ստեփանակերտի հիվանդանոց, որտեղ նրան շտապ վիրահատում են և ուղարկում Երևան։ Երբ արդեն գիտակցության է գալիս, ուշքն ու միտքը դարձյալ միայն ռազմիդաշտներ ու զինակից ընկերները։ Ես ինձ դավաճան էի զգում, որ փափուկ անկողնու վրա եմ պառկած, այդ սպիտակ, այդ, չգիտեմ, այդ փափուկ բաները ինձ նրվայնացնում էին։ Շատ ծանր էր ամեն ինչը տանել, երբ որ մտածում ես, որ քո ընկերները այնտեղ օրալինում սոված են, օրալինում ջուր չունեն։ Ջարդված կրծքավանդակի հետևանքով Հասմիկն այդպես էլ չկարողացավ վերադառնալ ռազմաճակատ։
Հատուկ նշանակության զորքերի զինծառայողը վստահ է, կնոջ դերը զինված ուժերում չափազանց կարևոր է։ Հայկական բանակում ունենք բազմաթիվ օրինակներ, որ կանայք հաջողությամբ են կատարում ոչ միայն զինծառայողական պարտականությունները, այլև ընտանեկան։ Պատերազմի ժամանակ ես դա զգացել եմ, որ իմ ներկայությունից տղաները ոգեշնչվում էին, չէին ընկճվում, ինչքան է վատ դրության մեջ էին հայտնվում, իմ մի ժպիտը հերիք էր, որ իրանք սթափվեին, որ վսյո, իրանց գործին ասնեին։ Երազանքներն ու նպատակներն այս շրջանում միմիայն հայրենիքի ու հայոց բանակի հետ են կապված, ասում է Հասմիկը և ավելացնում. Հազոր մարտունակ, ժինված, հիմա երազանքս միակ, որպեսզի նորից հայտնվեմ հայրենի գյուղը, որպեսզի բաց ճակատով գնամ նորից հորեղբորս գերեզմանին։ Ազատ ժամանակ Հասմիկը սիրում է տարբեր արշավների մասնակցել, զբաղվել լեռնագնացությամբ։ Եվ երկրից դուրս եմ արշավել, եւ երկրի ներսում, բայց ավելի շատ երկրի ներսում, Հայաստանի տարբեր լեռնագնացությամբ եմ զբաղվել։ 15 թվականին ցեղասպանության 100-ամյակին Արատի գագաթն եմ նվաճել։ Սիրում է նաև ընթերցել վերջին գիրքը, ֆրանսիացի գրող Ալեքսանդր Դյումայի նշանավոր վեպն է։ Ոնց վերջերս Մոնտե Քրիստոնայի կարդում ես կիսատը մնացել։ Իսկ հայ գրականության մեջ առանձնացնում է Ռաֆի Խենթ վեպը և հերոսուհուն Լալային, որն իրեն մշտապես ոգևորել է։ Խենթի մեջի հերոսուհին էլ այն դի ոգեշնչել, այդ պայքարը, որ ինքան ընդհատ տղայի շորերով։ Հասմիկն ասում է, նպատակներին ու երազանքներին հասնելու համար մեծ ու տքնաջան աշխատանք է հարկավոր, ինքը դրա համար իր կարգախոսն ունի։ Ինչքան էլ դժվար է լինում, ես իմ մեջ ասում եմ, որ եթե չես կարողանում թրչել, վազիր, եթե չես կարողանում վազել, քայլիլ, եթե չես կարողանում քայլել, սողա, մի խոսքով շարժվիր, շարժումը դա կյանքա։ Զարուհի Ռշտունի, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։